Ողջունում եմ բոլոր ներկաներին, Ողջունում եմ բոլոր ներկաներին, ողջունում եմ մեր հետևորդներին, բոլոր նրանց, ովքեր հիմա դիտում են ուղիղ հեռարձակմամբ, շնորհակալ եմ զորամաներին, որ պահում եք ուշադրության կենտրոնում այս խնդիրը։ Ինչպես գիտեք, քրիստոնեական համերաշխության միջազգային կազմակերպությունը CSI-ը եւ քաղաքական իրավունքների հայկական կենտրոնը ACPR-ը այսօր կներկայացնեն կազմակերպությունների ուսումնասիրությունների արդյունքները Հայաստանում կրոնական ազատության եւ մարդու իրավունքների պաշտպանության վիճակի վերաբերյալ։ Նոյեմբերին CSI-ը իր պատվիրակությամբ փաստահավաք առաքելություն է իրականացրել Հայաստանի Հանրապետությունում, մասնակցելով նաև Հայաստանի Հանրապետության առաջին աղոթքի նախաճաշին։ Պատվիրակությունը հանդիպումներ է ունեցել տեղական քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների, ինչպես նաև կալանավորված անձանց, ընտանիքների անդամների եւ նրանց փաստաբանների հետ։ Այս պահին Վաշինգտոնում ընթանում է կրոնական ազատությունների միջազգային գագաթնաժողովը եւ CSI-ի պատվիրակությունը կրկին վերադարձել է Հայաստան նոր փաստահավաք այցի նպատակով։ Պատվիրակությանը ուղեկցում է Շվեյցարիայի ազգային խորհրդի անդամ Վոնտոբելը, ով նույնպես ելույթ կունենա, սակայն բացման խոսքը ես ուզում եմ փոխանցել CSI-ի նախագահ դոկտոր Ջոն Էյդներին։ Thank you very much. I'm John Eichner, the president of Christian Solidarity International, otherwise known as CSI. But if this is John Eichner, Քրիստոնեական համերաշխություն միջազգային կազմակերպության ղեկավարը. CSI is a Christian human rights organization that campaigns on behalf of persecuted Christians, other victims of oppression, and for human dignity. Քրիստոնեական կազմակերպությունը մեծ կազմակերպությունը եւ արշավների կազմակերպում շահերի պաշտպանությունը իրականացնում հալածված քրիստոնյաների, ինչպես նաեւ մարդկային արժանապատվությունից զրկված այլ զոհերի համար. A bit louder, please. A bit louder, okay. Thank you. That's much better. And I would also like to start by thanking the co-sponsors, the Armenian Organization for Political Rights, our distinguished moderator, Lika Tumanian, and our outstanding translator, Grace Bardakian. Thank you very much for your support and help with this event. Թույլտվեք սկսել նախև առաջ շնորհակալություն հայտնելով մեր համահովանավորողներին, համակազմակերպիչներին, դրանք են այսօր մեզ հետ է ACPR-ի ղեկավարները այս ընկերությունը, քաղաքական իրավունքների հայկական կենտրոնը, Տիկան, որը վարում է այս կազմակերպությունը եւ թարգմանիչը Նայիրի Գրեյս Բարդակչյանը։ Շնորհակալ ենք, որ այսօր մեզ հետ եք։ Those of us from CSI and the Swiss parliamentarian Eric von Tobel are here to follow up on a previous fact-finding visit that we made in November regarding the crisis affecting the church-state relations in Armenia. CSI, ինչպես նաև Swiss խորհրդարանը, շվեյցարիական խորհրդարանի ներկայացուցիչը այսօր մեզ հետ ելույթն է, եկել ենք հետևողական աշխատանք կատարելու մեր փաստահավաք աշխատանքի շարունակությունը որպես, որը տեղի ունեցավ նոյեմբերին։ Այստեղ ենք հասկանալու համար, թե ճգնաժամը եկեղեցու եւ պետության միջև ինչպես է փոխվել։ And on this visit, we've been able to engage with human rights activists and lawyers. Այս ընթացքում մենք հանդիպել ենք մարդու իրավունքների ակտիվիստների եւ փաստաբանների հետ։ We had a meeting with the Catholicos, His Holiness Karakin II at Echmiadzin. We found him strong in faith, determined to fulfill his responsibilities to both the nation and his church. Տեսանք, որ նա ամուր հաստատուն կերպով պետրականությամբ լիգանգնած է պաշտպանելու իր ազգին, իր հոտին եւ կատարելու իր պարտականությունները։ And we also, just this morning, were able to visit Archbishop Bagrat Galstanian, who is in prison, not very far from here in the National Security Prison. Այսօր առավոտյան նաև կարողացանք այցելել arczepiskopos Bagrat Galstaniani բանտում։ Նա այստեղից շատ հեռու չէ, ազգային ծառայության, անվտանգության ծառայության բանտում։ It happens to be the same prison where his namesake, Archbishop Bagrat Vardazanian, was executed in 1937 by the Soviet authorities. Նույն բանդում էր, նույն բանդախոսում էր, որտեղ հենց իր անունը գրող arczepiskopos Bagrat Vardazaniանը այնտեղ
Վարդազարյան was the last name? Vardazaryan. Վարդազարյան, arczepiskopos Վարդազարյանը սպանվել է հենց այդ բանտում 1937 թվականին խորհրդային ուժերի կողմից։ But we are pleased to find him in good health and remarkably good spirits and well looked after. He has no complaints about how he is treated in prison. Մենք շատ ուրախ ենք նրան տեսնելու քաջ առողջությամբ, տրամադրությունը բարձր, նա չի դժգոհում իր պայմաններից, նրան հոգ են տանում։ In fact, the Archbishop told us that he felt it was a real privilege for him to serve his church and his nation as a prisoner. Իդեպ arczepiskopոսն ասաց մեզ, որ նրա համար մեծ մենաշնորհ է իր ազգին եւ իր եկեղեցուն ծառայել բանդախցից։ And he's had a remarkable sense of optimism about how ultimately truth and justice and reconciliation will prevail in Armenia. Զարմանալիորեն նա խիստ դրական է տրամադրված, վստահ լինելով, որ վերջիվերջո ճշմարտությունը, արդարադատությունը եւ աշտությունը գերիշխելու է Հայաստանում։ He delivered to us 2 letters. Նա մեզ երկու նամակ հաղորդեց։ One is addressed to the International Religious Freedom Summit, which is happening now in Washington, D.C. Մեկը ուղղված է միջազգային կրոնական ազատության վեհաժողովին, որ այս պահին տեղի ունենում Վաշինգտոնում։ And the second letter is addressed to Vice President J.D. Vance, who will be coming soon to Armenia and to Azerbaijan. Եվ երկրորդը ուղղված է փոխնախագահ J.D. Vance-ին, որը շուտով կայցելի Հայաստան եւ Ադրբեջան։ And I would like to take the opportunity to read to you the letter that was addressed to the summit. It's very similar to the letter that was addressed to J.D. Vance, but to share that with you in full at this time. Այս հնարավորությունն ուզում եմ օգտագործել ընթերցելու համար այն նամակը, որ ուղղված է վեհաժողովին, որը շատ նման է այն նամակին, որը ուղղված է փոխնախագահ Վանցին։ Ուզում եմ նամակը ձեր ուշադրությանը ներկայացնել։ So Archbishop Bagrat wrote, Dear Ambassador Brownback, dear International Religious Freedom Summit participants. Սրբազանը գրել է հետևյալը. Հարգելի դեսպան Brownback, հարգելի միջազգային կրոնական ազատության գագաթնաժողովի վեհաժողովի մասնակիցներ։ I greet you from Yerevan Ketron prison in the name of our crucified and risen Lord Jesus Christ. Ողջունում եմ ձեզ Երևանի կենտրոն բանդից, խաչյալ եւ հարուցյալ Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ I regret that I cannot be with you in person as you campaign for freedom of religion and belief. Ցավում եմ, որ չեմ կարող անձամբ ձեզ հետ լինել այս ընթացքում, երբ դուք քարոզարշավ եք անցկացնում կրոնի եւ հավատքի ազատության համար։ But I am grateful to friends from Christian Solidarity International and the Swiss parliamentarian Eric Vontoebel for the opportunity to communicate with you. Սակայն շնորհակալ եմ Քրիստոնեական համերաշխության միջազգային կազմակերպության ընկերներին եւ շվեյցարացի խորհրդարանական Էրիխ Վոնտոբելին ձեզ հետ շփվելու այս հնարավորության համար։ You are aware that not only I, but also 3 of my brother bishops, Mikhail Ayapanyan, Birtish Proshan, and Arshak Kashatarian, have been spied on, arrested, interrogated, slandered in state-sponsored media campaigns, and imprisoned on false charges. Դուք տեղյակ եք, որ ոչ միայն ես, այլև իմ 3 եղբայր եպիսկոպոսները, Միքայել Աճապահյանը, Մկրտիչ Պրոշյանը եւ Արշակ Խաչատրյանը զրտեսվել, ձերբակալվել, հարձակրվել, զրպարտվել են պետության կողմից հովանավորվող լրատվամիջոցների արշավներում եւ բանտարկվել կեղծ մեղադրանքներով։ Other faithful clergy of the Armenian Apostolic Church have been threatened and abused, but have not yet been imprisoned. Հայ Արաքելական եկեղեցու այլ հավատացյալ հոգևորականներ սպառնալիքների եւ բռնությունների են ենթարկվել, բայց դեռևս բանտարկված չեն։ Among them is the head of our church, Catholicos Karekin II. Նրանց թվում է մեր եկեղեցու ղեկավար Գարեգին կաթողիկոսը։ Prime Minister Pashinyan has publicly called him a threat to national security. Վարչապետ Փաշինյանը հրապարակավ նրան անվանել է ազգային անվտանգության սպառնալիք։ He faces an unconstitutional state-sponsored campaign to force him out of office and replace him with a politically pliable cleric. Նա բախվում է պետականորեն հովանավորվող հակասահմանադրական արշավի, որի նպատակն է նրան պաշտոն անկանել եւ նրան փոխարինել քաղաքականապես զիջող հոգեվորականով։
I am incarcerated today for a simple reason. Այսօր ես բանտարկված եմ մի պարզ պատճառով։ My offense is to speak an unwelcome truth to power in the nonviolent spirit of Martin Luther King Jr. Իմ հանցանքն այն է, որ իշխանությանը ասում եմ անցանկալի ճշմարտությունը։ Մարտին Լութեր Քինգ կրծերի ոչ բռնի ոգուն համահունչ։ That simple truth is that the Armenian Christian nation faces an existential threat. Այդ պարզ ճշմարտությունն այն է, որ քրիստոնյա հայ ազգը կանգնած է գոյաբանական սպառնալիքի առջև։ The Republic of Armenia was created as a secure homeland for the victims of the Armenian genocide and their descendants. Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել է որպես անվտանգ հայրենիք հայոց ցեղասպանության զոհերի եւ նրանց սերունդների համար։ But the dictator of Azerbaijan, who calls Armenia Western Azerbaijan, seeks to turn Armenia into a vassal state, unable to protect the Armenian nation and its interests. Սակայն Ադրբեջանի բռնապետը, որը Հայաստանն անվանում է Արևմտյան Ադրբեջան, ձգտում է Հայաստանը վերածել անդեմ մի պետության, անկարող լինելով պաշտպանել հայ ազգին եւ նրա շահերը։ Azerbaijan is supported in this effort by Turkey, which is building a zone of influence stretching from the borders of Israel, the Mediterranean, to the Caspian Sea. Այս ջանքերում Ադրբեջանին աջակցում է Թուրքիան, որը ստեղծում է ազդեցության գոտի, որը ձգվում է Իսրայելի սահմաններից մինչև Կասպից ծով։ A crucial part of this project is to rob the Armenian Apostolic Church of its ability to speak with an independent voice in society. Այս նախագծի կարևորագույն մասը հայ առաքելական եկեղեցուն զրկելն է հասարակության մեջ անկախ ձայնով խոսելու իր կարողությունից։ The Armenian Apostolic Church is a central pillar of the Armenian Christian nation. Հայ առաքելական եկեղեցին հայ քրիստոնյա ազգի կենտրոնական հենասյունն է։ For much of its history, it has been the nation's only unifying institution. Պատմության մեծ մասի ընթացքում այն եղել է ազգի միակ միավորող հաստատությունը։ It has survived wave after wave of violent persecution by the Ottomans, the Soviets, and Azerbaijan. Այն գոյատևել է բռնի հալածանքների ալիք առառիք հալածանքներն կարողացել է դիմանալ Օսմանների, խորհրդային ուժերի եւ Ադրբեջանի կողմից։ The world is well aware of the Armenian genocide and its brutal aftershocks. Աշխարհը քաջատեղյակ է հայոց ցեղասպանության եւ դրա դաժան հետևանքների մասին։ The most recent being the ethno-religious cleansing of Armenian Christians from Nagorno-Karabakh less than 3 years ago. Որի ամենավերջին դրսևորումն էր Լեռնային Ղարաբաղում հայ քրիստոնյաների էթնիկ կրոնական զտումը։ 3 տարուց էր քիչ էր։ Today, Armenia's national church is again under assault. Այսօր Հայաստանի ազգային եկեղեցին կրկին հարձակման տակ է։ Azerbaijan claims that the Armenian apostolic is an obstacle to peace and demands that, as a condition for peace, the Armenian state is rendered incapable of fulfilling its historic role in the life of the nation. Ադրբեջանը պնդում է, որ հայ առաքելական եկեղեցի խաղաղության խոչընդոտ է եւ պահանջում է որպես խաղաղության պայման հայկական պետությունը այն անկարող դարձնի եկեղեցուն կատարելու իր պատմական դերը այս ազգի կյանքում։ Throughout its history, there have always been Armenians, even clerics, who have become instruments for the persecutors of the church. Պատմության ընթացքում միշտ եղել են հայեր, նույնիսկ հոգեբորականներ, որոնք գործիք են դարձել եկեղեցու հալածողների համար։ They have often done so in the name of peace. Նրանք հաճախ դա արել են խաղաղության անունից։ They say, peace, peace, when there is no peace. Նրանք ասում են խաղաղություն, խաղաղություն, երբ չկա խաղաղություն։ Such was the case in the time of the prophet Jeremiah, such is the case in Armenia today. Այդպես էր Երեմիա մարգարեի ժամանակ, եւ այդպես է իրավիճակը նաեւ այսօր Հայաստանում։ I ask you all to pray for me and the other clergy and supporters of the church who have been imprisoned in Armenia this year, and to encourage others to pray for us as well. Խնդրում եմ բոլորի տաղոթելից համար, ինչպես նաև եկեղեցու մյուս հոգեբարականների ու կողմնակիցների համար, ովքեր այս տարի բանտարկվել են Հայաստանում, եւ խորախուսել, որ դորեն ուրիշների նույնպես աղոթել մեզ համար։
I also urge the summit to put 3 requests to Vice President Vance as he prepares to visit Armenia and Azerbaijan. Նաև կոչ եմ անում վեհաժողովին 3 խնդրանք ներկայացնել փոխնախագահ Վենսին, ինչ նրանք պատրաստվում են այցելել Հայաստան եւ Ադրբեջան։ 1, to make clear to the President of Azerbaijan and the Prime Minister of Armenia that the United States will not accept the continued persecution of the Armenian Apostolic Church. Առաջին, Ադրբեջանի նախագահին եւ Հայաստանի վարչապետին հստակ տեղեկացնել, որ Միացյալ Նահանգները չի հանդուրժի հայ առաքելական եկեղեցու շարունակական հալածանքները։ To tell both leaders to release their political prisoners, especially the 20 Armenians held hostage in Baku, and the 4 clergymen and their supporters of the church who are imprisoned in Armenia. Երկու առաջնորդներին էլ հորդորել ազատ արձակելու իրենց քաղբանդարկյալներին, մասնավորապես Բաքվում պատանդ պահվող 20 հայերին եւ Հայաստանում բանդարկված եկեղեցու 4 հոգեվարականներին եւ նրանց կողմնակիցներին։ And lastly, to include the Mother See of the Holy Echmiadzin as a dialogue partner in the Armenia-Azerbaijan peace process. Եվ վերջում Մայրաթոր Սուրբ Էջմիածինը ներառել, որպես երկխոսության գործընկեր Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացում։ Sincerely, with love and prayers, Archbishop Bagrat Gastalian. Հարգանքներով, սիրով եւ աղոթքներով arczepiskopos Bagrat Galstanyan. And if I may take the liberty just to read really one sentence from the letter to J.D. Vance, which is not in the original letter, it's on the 2nd page in the middle. Եվ եթե կարող եմ նաև փոխնախագահ Վենսին գեղեցնամակից մեկ հատված եւս ընթերցել։ He says, you, Mr. Vice President, have rightly warned that the EU has been committing civilizational suicide by giving up Europe's Christian identity and opening its borders to those who do not share the values rooted in Europe's Judeo-Christian tradition. Can you repeat that? Could you go one more time? Sure. You, Mr. Vice President, have rightly warned the EU that it has been committing civilizational suicide. Դուք պարոն փոխնախագահ իրավացիորեն իսկապես զգուշացրել եք, որ Եմեն կատարում է քաղաքացիական ցեղասպանական գործունեություն։ By giving up Europe's Christian identity and opening its borders to those who do not share the valued roots in Europe's Judeo-Christian tradition. Բացելու սահմանները Եվրոպայի եւ ընդունելու այն ամենին, ովքեր չեն կիսում Եվրոպայի հրեաքրիստոնեական արմատներն ու արժեքները։ This is precisely what the Armenian Prime Minister is engineering in Armenia. Hence այս ամենը ինձ վարչապետը Հայաստանում կատարում է եւ ծրագրում է։ And I thought it was appropriate to share literally word for word what the Archbishop sent as a message to Washington. And I'm very happy, of course, to answer your questions and to get, if you're interested in the observations that we have made when we come to question and answer time. Հարիր համարեցի arczepiskopos-ի խոսքերը տարարտար ձեզ ներկայացնելը այն նամակը, որ ուղղված է Վաշինգտոնին, եւ մենք սիրով ուրախ կլինենք պատասխանելու հարցերին կամ անդրադառնալու այն դիտարկումներին, որ մենք արել ենք այս ամենի հետ կապված։ Thank you, Mr. Reitner. Հիմա թույլ տվեք խոսքը փոխանցել քաղաքական իրավունքների հայկական կենտրոնի նախագահ համահիմնադիր Ռաֆայել Իշխանյանին, մինչ այդ մի կարճ տեղեկանք տամ։ ԿԻՀԿ նոյեմբերին հրապարակել է հայերեն եւ անգլերեն զեկույց «Անարդարությունը Հայաստանում 2025 թվականի զանգվածային քաղաքական հետապնդումները» առաջին մասը։ Այս ասուլիսի ընթացքում մենք կանդրադառնանք Ռաֆայել Իշխանյանը կներկայացնի դա անգլերենով հաշվի առնելով արտերկրյա հեռարձակումը, բայց դուք կարող եք գտնել այս ամբողջ զեկույցը, նաև հայերեն կա եւ անգլերեն կա հրապարակված, այնպես որ եթե ունենաք հարցեր, կարող եք թե կարդալ ամբողջությամբ, թե դիմել արդեն Ռաֆայելին լրացուցիչ տեղեկությունների համար։ Թույլ տվեք թարգմանիչը մեկ շփում մտցնի թարգմանության մեջ, նախորդ նախադասության մեջ ոչ թե ցեղասպան գործունեություն, այլ ինքնասպան գործունեություն. Just a correction on behalf of an interpreter regarding the previous rendition. Շնորհակալություն, ես
Շնորհակալություն ու առաջին սկզբից նաև ողջունում եմ գործընկերներին CSI-ից, Շվեյցարիայից եւ նաև գործում որ համար կարևոր է որ հավելյալ եւ մասնագիտացված ուշադրությունը այս խնդիրներին, այս քաղաքական հետապնդումների համատեքստում, որոնք անդրադառնում են եկեղեցու եւ առանցին նաև հոգեվորականների իրավունքներին ավելի մեծ ուշադրության կենտրոնում են դառնում եւ բնականաբար միջազգային համապատասխանատվության հասնելու տեսակետից դա ավելի հեշտ է դառնում։ Ես կխոսեմ եւ հայերեն եւ մեր դեկրացի դիտողների համար զուգահեռ փորձեմ թարգմանել անգլերեն հիմնական հատվածները։ So greetings to our colleagues and thank you for keeping these issues your focus. I will try to be brief and I will simultaneously try to translate my part so our dear audition from other countries can get the idea of this campaign which brought us together in the end. Առաջին թիմ կարծում եմ երբ խոսում ենք ես շատ խոսել եմ բնականաբար մարդու իրավունքների տեսակետից այստեղ ամենակարևորը որ երբեք ավելորդ չի շեշտել երբ խոսում ենք մարդու իրավունքներից մենք խոսում ենք մի կողմից պետության մասին այսինքն իդեմս իշխանության բնականաբար մյուս կողմից ու մասին որ տվյալ բանի խոսքը գնում է սա ինչի է այս բանի կարևոր որովհետև արկա իշխանությունների կողմից տարվող արշավը եկեղեցու եւ նրա սպասավոր ներաջակիցների դեմ շատ հաճախ մեկնաբանվում է որպես հակամարտություն երկու կողմերի ինչը անխուսափելիորեն դնում է որոշակի հավասարության նշան այսինքն մրցակցության, մրցակցայնության պատրանք է ստեղծվում մինչդեռ դա բոլորովին այդպես չէ մի կողմից պետությունը ունի ահռելի պետական ապարատ համատության մեջ կարելի անվերջ գծակներ, ուժի կիրառման բացարձակ մենաշնոր, ուժային կառույցների գործողությունները կառավարելու ունակություն, այդ չեմ ասում անհատ աջակիցների մասին, որոնք կառուցված տարբեր դիրքեր են գրավում եւ ունեն իրենց ազդեցությունը։ Մյուս կողմից եկեղեցին, եթե օրենքի գոնե տեսակետից նայենք, 4 օրենքի տեսակետից, դա ընդհանրապես մեկ միավոր կրոնական կազմակերպություն է։ Հետևաբար իշխանությունների կողմից տարվող այս արշավի համատեքստում չի կարելի դնել այդ հավասարությունը, նշանակում թույլ տան, որ դա կալվի այդպիսին, այն անվանելով երկու կողմեր, երկուսի մրցակցություն եւ այլն։ So initially this is not something new for no one that when we speak about human rights we understand from one part the state, the government and from the counterpart will be whoever is at stake at the moment. And this is important to bear in mind for the reason that when the current campaign of the Armenian government against the church and its members is being interpreted as a competition, struggle of both parts, this inevitably puts a parity, a feel of equality, let's say competition between these two parts, these two sides, which is not the case for the reason that the state, the government, of course, it has immense resources, incomparable, the monopoly of coercion, the control over the law enforcement, the control over the law enforcement agencies, and from the other part, legally speaking, we have single religious organization which lacks all of the tools and all the leverages we're talking about. So I think this is important to bear in mind that when we're talking about this campaign, we should not interpret it the way that there is a sense of parity between the two. Քաղաքական իրավունքների հայկական կենտրոնը անցած տարի հրապարակել նշեց դրա մասին մեր եւ դե մինչեւ այս պահ առավել ծավալուն հրապարակում ուսումնասիրությունը, որը կոչվում է անարդարադատությունը Հայաստանում, մաս առաջին, որովհետեւ մենք հասցրեցինք ընդհանրապես փոքր մասը ծածկել դրանով, ծավալը հաշվի առնելով այս արշավի, այնտեղ կարճ ամփոփելով գնամ, որովհետեւ դա հրապարակված է եւ հայերեն եւ անգլերեն լիքը նշեց, կարող եք բոլորը ցանոթանալ։ Մենք սկզբնակել վերցրեցինք այս իրադարձությունների անցած տարվա մայիսին Բեռնում տեղի ունեցած կրոնական ազատության ժողովը, որը նախաձեռնվել էր Արաքելական եկեղեցու կաթողիկոսի կողմից եւ դրա արդյունքում ժամաշողովի ընդունված բանաձևը, որը անդրադառնում էր Արցախահայերի հայրենադարձության իրավունքին
ինչպես նաև Բաքվում բաղբողերների ազատ արձակման հարցին։ Սա պաստորեն այն ցականն էր, ամենայն ասած trigger-ը, որը եւ սկիզբ հանդիսացավ ամբողջ արշավի, անմիջապես դրան հետևեցին, որոնց հիշում ենք վարչապետի ակնարկները եկեղեցիների ճանաչվածության վերաբերյալ, տիկնոջ կողմից պետոֆիլներ բառի օգտագործումը, հետագայում արդեն ավելի հայոյախառը ակնարկներով պատասխանելը եկեղեցու սպասավորների արձագանքներին եւ շարունակվելով արդեն աջակիցների, խմբերի, գործարար Սաղ Կարապետյանն էր առաջին ազատազրկվողը, հետո սրբազան պայքար շարժումը իր անդամներով, Արաքածոտնի թեմը, Միջկայել arczepiskopos Աջապահյանը, Արշակ arczepiskopos-ը եւ մինչեւ այսօր մենք տեսնում ենք այս ամբողջ շարժը եւ ծավալի մեծացումը մասին նույնպես փոքր կխոսենք. So Armenian Center for Political Rights last year published its one of the to-date largest publications reports, call it, about the initial phase of this campaign run by the authorities of Armenia, the government, which basically was triggered, as we think, from I don't want to mispronounce the name, International Conference on Religious Freedom held last year in Bern, initiated also by the Catholicos, which during the publication that contained remarks and calls about the right of repatriation of Artsakh Armenians and the release of Armenian hostages and prisoners from Baku. This was the trigger which brought to the campaign, which initiated the campaign, because immediately after it was followed by the remarks of the Prime Minister about the churches were turned into junk rooms, sorry for this, the remarks of his wife about chief pedophiles and even more profane, let's say, feedback on the criticism which was later from the members of the Apostolic Church. This was spiraled into the political campaign with the imprisonment of the supporters of the church, that is the businessman Karapetyan, later the group Holy Struggle, which was initiator of the 2024 protests, and other high-ranking clergy. Այս պահին, երբ որ մենք նայում ենք որտեղ է հասել ծավալը արշավի, մենք տեսնում ենք ոչ միայն քանակական, այլ որակական ուրվագիծը, այսպես ասենք, եթե առաջին հայացքից, երբ որ մենք դիտարկում ենք, մենք տեսնում ենք միջափոխականության մեջ անցած տարի, որ իշխանության, այսինքն կառավարության, այսինքն իդեմս վարչապետի արշավողված առանձին գործիչների դեմ քաղաքական գաղութանը դնենք նաև կամ քաղաքական հայտ ներկայացրած, հետագա երկրորդ հարթության մեջ մենք տեսանք, որ դա արդեն ուղղված է եկեղեցու դեմ երևի թե այնպես սկսած, երբ որ վարչապետը բերեց իր օրակարգում կաթողիկոսին փոխելու հարցը, եւ հիմա դա արդեն ավելի է տարածվում, երևի թե արդեն անդրադառնալով նաև հավատացյալների անհատական իրավունքների վրա, ելնելով նրանից, որ շատ կյանքի կարևոր հատվածներ սկսած ծնունդի, ամուսնության, ուղղակավորության եւ այլ միջոցառումները ուղղակիորեն կապված են եկեղեցու գործունեության հետ, մանրավաճառավոր համայնքներում եւ տվյալ պայմաններում, երբ որ ունենում ենք եկեղեցու այսպես անենք դուրս եկած, հոգեվորականների հետ, բնականաբար խախտում է նաեւ այս կոնտեքստում անհատական կրոնական հավատքի իրավունքները. When we look at the campaign, we can view it from three different dimensions, and the first one was probably during the initial phases where we're witnessing coordinated, targeted attacks and persecution against specific people who had political agenda, let's say, differing from the one of the government. Later, it spiraled into the campaign against the church itself, probably from the moment that the Prime Minister brought up his so-called agenda of changing the Catholicos. And now we are witnessing the third dimension, which is already, it's starting to have effect on the rights, individual rights of the believers, since in many communities they can bring to a situation when some former or current priests changing their denomination, let's say their loyalty, are being, in that case, affecting on the religious and rights of belief of the individuals living in the community, since
many aspects of the life are connected with the liturgy and the rites. Ընդհանրապես, երևի եթե հիմա ամփոփենք նորից մարդու իրավունքների վերադառնանք տեսակետից, եթե բացենք որևէ միջազգային փաստաթուղթ, կոնվենցիա, դաշնագիր, որը Հայաստանը վավերացրել անցնենք մարդու իրավունքների ցուցակով, հավանաբար արդեն չեն գտնի, կամ շատ դժվար կլինի գտնել մի իրավունք, որը չի սահմանափակվել կամ չի խախտվել իշխանությունների ոտնահարվել այդ բառն դրում։ Արշավի ընթացքում բնականաբար առաջինը ակնհայտ է ազատության, անձնական ազատության, արտադատականության իրավունքը, մենք հիշենք, որ կալանքները ուղղակի սովորական ամենահաճախ կիրառվող միջոցն են, առանց մնացած հանգամանքների, երբեմն առանց առհասարակ որևէ ինչ-որ հանցավոր արարքի ընդհանրապես ակնարկի պայմաններում, արտադատականության իրավունքով տեսակետից մենք տեսել էինք նույն սրբազան պայքար շարժման անդամների գործում կեղծված փաստեր, մանիպուլացված, փոփոխված ձախնալսումներ, որոնք բնականաբար ուղղորդում են մարդկանց ինչ-որ մոլորեցնում են ամբողջ հանրությանը, ստեղծելով պատկեր, որ խմբի անդամներ ունեին նպատակ բռնություն կիրառելու մարդու նկատմամբ, մինչդեռ դա ամբողջությամբ հերքվում է ամբողջ համակարգային ուսումնասիրության արդյունքում, ինչպես նաև ոչ պակաս կարևոր անմեղության կանխավարկածի ուղղակի բացարձակ անտեսումը այդ ողջ գործերի ընթացքում պետական պաշտոնյաների, ներառյալ նախարարների, պատգամավորների կողմից, երբ որ պիտակավորվում էին իրենք ահաբեկիչներ եւ կամ ավելի վատ բառերով. If we open any of the international conventions, documents, covenants which Armenia ratified about human rights and we go to the list, now it will be very difficult to find any which wasn't infringed during this campaign. Let alone start from the basics, the right to liberty and the free trial. We all remember that the pre-trial detention was the go-to measure adopted almost to everyone who went to these criminal charges. We remember the falsification of the evidence, the changing of these wiretaps, which would make an impression and misleading the public that members of the Holy Struggle group were planning violence against a human, against a person, which was not the case. If we are looking systemically, they even were denouncing any type of civil disobedience actions which would may be interpreted this way. And we're not even talking about the presumption of innocence, which basically became non-existent for the state, since the labeling of the members of this group as terrorists or even worse is coming from the mouths of not only ministers, members of parliament, but the supporters, and basically rendering the presumption of innocence non-existent. Մենք կարող ենք անցնել սեփականության իրավունքին արդեն, ինչ վերաբերում է եկեղեցու աշխարհում գտնվող եկեղեցիներին եւ դրանց տնօրինման հարցերին, երբ որ գալիս է այն միջոցառումները, որոնք կազմակերպվում են անձամբ վարչապետի կողմից եւ ոստիկանության միջոցով, այդտեղ կատարվում է իրենց միջոցառումը բնականաբար սրկելով եկեղեցուն տնօրինման իրավունքից, որը կապված է ուղղակիորեն սեփականության հետ. The next one, the right to property, if we're talking about the churches as buildings which have been deprived, that the church has been deprived of the control when the Prime Minister is holding his events there, of course with the help of the law enforcement. Եվ շատ ուրիշ իրավունքներ ես փորձեմ ուղղակի ավելի կարճ որպես հնարավորություն տամ մեր գործընկերներին, կարծում եմ իրենց խոսքը ավելի կարևոր է։ Մի կարևոր ուղղակի հատված շատ կուզեմ, որտեղ մենք վերջերս պատրաստենք դրա մասին նաև հայտարարություն անել, օգտագործելով առիթը հիմա անդրադառնանք, խոսքը վերաբերում է այն մեկնաբանությանը, որ դատարանները կարող են վերականգնել եկեղեցական պաշտոնում անձանց, ովքեր հեռացվել են տվյալ կրոնական կազմակերպության կանոնադրությանը եւ կանոններին համաձայն։ Մեկնաբանելով դա աշխատանքային իրավունքի ոլորտում, այստեղ մեծ խնդիր է առաջանում, դրա մասին խոսենք։ Կարևորը այստեղ կարծիքով նա էր, որ շատերի մոտ եղավ այս հարցը, ինչ իրավիճակ է սա, ինչպես լուծել, քանի որ երևի թե բարեբախտաբար Հայաստան նման դեպքեր երևս չէր եղել, մենք չունենք դրա վերաբերյալ դատական պրակտիկա, այսպես դնենք, բայց դրա կարիքն չկա, որովհետև մենք ունենք այլ իրավունքի աղբյուրներ, որոնք նույնպես պարտադիր են Հայաստանի համար եւ կարող են ընդուննել եվրոպական դատարանի համապատասխան որոշումները։ Մենք առանձնացնում ենք մի հատ բավական համանման իրավիճակների մասն է խոսքը, դա Սվято-Միխայլովսկա համայնքն ընդդեմ Ուկրաինայի 2000 թվականի
2007 թվականի գործն էր, որտեղ Եվրոպական դատարանը ընդգծել էր, որ կրոնական կազմակերպության ներքին կառուցվածքը եւ անդամության վերաբերյալ կարգավորումները պետք է դիտարկել որպես գործիքներ, որով տվյալ կազմակերպությունը իրականացնում է իր հավատի եւ կրոնի ազատության իրավունքը։ Այսինքն մենք այստեղ չենք խոսում պարզ աշխատանքային պայմանագրային հարաբերություններից, այս մարդկանց որևէ դիրքեր զբաղեցնելը կազմակերպության մեջ դա բխում է կրոնի ազատության իրավունքից։ Համանման ալեգորիա կարելի է անել, օրինակ իրավաբաններ տեղյակ կլինեն, երբ որ խոսում են աշխատանքային իրավունքներից պետական որոշ ծառայողների դեպքում, կա այսպես կոչված հավատարմության եւ վստահության պարտականությունը, որը տարբերակում է սովորական պայմանագրային աշխատողից, այսինքն պետական ծառայողները կամ հայցողական պաշտոնները, իրենք ավելի հակված են, ավելի զուսպ պետք է լինեն, թվաբար ավելի շատ լծակ ունի իր վերադասը աշխատանքային պայմանագիրը լուծելու առումով, ինչը բնականաբար այս բaragայում այդպես չի կրոնական կազմակերպությունների մասով։ And the last, don't want to take too long because I think it's more important for our colleagues to present theirs. But I want to touch upon briefly on a very recent case, which was the court order to restore in religious office, past member of the Apostolic Church who was dismissed by the Catholicos. For many people it was confusion because we don't have and it's a good thing that we didn't have the practice of such cases. But there are many sources which can be referred to which are applicable in Armenian jurisprudence, which is at least the European Court of Human Rights addressed such situations in the past. And one of the cases is the Sviato-Mikhailovska Parafia versus Ukraine in 2007, which deals with a similar situation. And basically what the court says is that the religious organization's internal structure and membership should be regarded as instrument to which it exercises the freedom of religion. So this is different from the contractual obligations between the employer and the employee. Similar parallels can be drawn with this famous duty of trust and loyalty for the state servants, which differs them from the contractual employees. So in this case, of course, there's no actual power to restore them when this is the internal matter of the religious organization. I will stop here and want to thank CSI and our colleagues from Switzerland and Germany again for holding these issues, their focus. This is very important, and I also want to thank our supporters because without you it's much difficult to do what we are doing. Շնորհակալություն հայտնում կրկին մեր գործընկերներին եւ նաեւ մեր բոլոր աջակիցներին, որովհետեւ իրենց օգնությամբ մենք կարողանում ենք ավելի արդյունավետ գործել այս ոլորտում։ Ես փոխանցում եմ խոսքը։ Ես պատրաստում եմ խոսքը փոխանցել Շվեյցարիայի խորհրդարանի անդամ Հայք Վոնտոբելին, կարճ ռեմարկ տամ։ Նա 2024 թվականին կայացված շարժման Շվեյցարիայի խորհրդարանի կողմից ընդունված Լեռնային Ղարաբաղի համար շվեյցարական խաղաղության նախաձեռնության հիմնադիրն է։ Նա համանախագահում է այս նախաձեռնությունը եւ հանձնաժողովը, որը իրականացնում է այդ աշխատանքները։ Այդ հանձնաժողովը կազմված է քաղաքական տարբեր 19 խորհրդարանականներից։ Ամենահետաքրքիր նկատառումը, որ մեզ համար կարևոր է, Շվեյցարիայի կառավարության իրավական տեսանկյունից Լեռնային Ղարաբաղի հարցը փակված չէ։ Եվ նրանք ձգտում են այս հարցը պահել ուշադրության կենտրոնում եւ լուծում առաջարկել, որը թույլ կտա ապահովել մարդկանց վերադարձի իրավունքը։ Նա կխոսի Լեռնային Ղարաբաղի համար Շվեյցարիայի խաղաղության նախաձեռնության եւ Հայաստանում իհարկե կրոնական ազատության վիճակի վերաբերյալ իր մտահոգությունների մասին։ Dear members of the media, I'm pleased to be able to speak briefly to you here in Armenia as a Swiss parliamentarian. Շատ ուրախ եմ, որ կարող եմ գտնվել Հայաստանում այստեղ եւ հակիրճ մեկտեղությամբ հանդես գալ որպես շվեյցարացի խորհրդարանական։ Allow me to briefly look back. Թույլ տվեք արագ հետընթաց ակնարկ նետել։ In October 2024, I met with displaced people from Nagorno-Karabakh. 2024 թվականի հոկտեմբերին ես հանդիպեցի Լեռնային Ղարաբաղից տեղահանված անձանց հետ։
in Yerevan and asked them three key questions. Երևանում հանդիպեցի նրանց եւ նրանց հարցրեցի 3 հիմնական հարց։ First, what happened in September 2023? Tell me. Առաջին, ինչ տեղի ունեցավ 2023 թվականի սեպտեմբերին, ասացեք ինձ։ Second questions, what do you want now? Երկրորդ հարց, ինչ եք ուզում հիմա։ Third question, how could this goal be achieved? Երրորդ, ինչպես է հնարավոր հասնել այդ նպատակին։ Their clear proposal was Նրանց հստակ առաջարկը հետևյալն էր. a round table with Azerbaijan and Artsakh. Նրանց հստակ առաջարկը հետևյալն էր. Կլոր սեղան Ադրբեջանի եւ Արցախի միջև։ Under international observation. Միջազգային իզակետում։ At that meeting, I made a promise. Այդ հանդիպման ընթացքում ես խոստում տվեցի։ I told them I go back to Switzerland Ասացի ես կվերադառնամ Շվեյցարիա and will try to do something. եւ կփորձեմ անել ինչ-որ բան։ Then, October 2024, I submitted the motion 24/45/59 Ապա 2024 թվականի հոկտեմբերին ես խնդրագրով դիմեցի թիվ 24/45/59 to the Foreign Affairs Committee, and the title was Peace Forum for Nagorno-Karabakh, enabling the return of the Armenians. Եվ վերնագիրն էր ես այս խնդրագիրը ներկայացրեցի, որ արտաքին գործերի նախարարություն եւ այս խնդրագրի վերնագիրն էր խաղաղության ֆորում Լեռնային Ղարաբաղի համար, նպաստելով հայերին վերադառնալ։ The motion found a majority in the committee. Այս խնդրագիրը արժանացավ հանձնաժողովի մեծամասնության հավանությանը։ Then came the parliamentary decisions. Ապա եկան խորհրդարանական որոշումները։ In December 2024, the motion passed by the Swiss National Council. 2024 թվականի դեկտեմբերին խնդրագիրը անցավ շվեյցարական ազգային խորհուրդը։ In March 2025, the motion passed by the Council of States. Ապա 2025 թվականի մարտին արդեն մարզերի պետությունների խորհրդով այն անցավ։ So the result was the Federal Council is mandated to implement the motion. Ուստի արդյունքում դաշնային խորհուրդը կրում է մանդատը իրագործելու, կատարելու այդ խնդրագիրը։ Then 2 months later, in May 2025, a cross-party committee of 19 members of the National Council was established. 19 or 19 19. Այնուհետև 2025 թվականի մայիսին 2 ամիս անց տարբեր կուսակցություններից բաղկացած 19 տարբեր կուսակցություններից բաղկացած ազգային խորհրդով արդեն պետք է ներկայացվեր եւ քննարկվեր այս գործը։ The name of this committee is Swiss Peace Initiative for Nagorno-Karabakh. Այս հանձնաժողովի անունն է շվեյցարական խաղաղության նախաձեռնություն Լեռնային Ղարաբաղի համար։ And the objective of this committee is to support the Federal Council in its peace efforts regarding Nagorno-Karabakh. Եվ այս հանձնաժողովի նպատակն էր սատարել դաշնային խորհրդին միջնակատարում Լեռնային Ղարաբաղի համար խաղաղության այս նախաձեռնության իրականացումը։ Then the committee became active. Ապա հանձնաժողովն անցավ գործի։ Meetings with parliamentarians and or their offices in Washington, Berlin and in London. Սկսեցին հանդիպումներ կազմակերպել խորհրդարանականների հետ Վաշինգտոնում, Բերլինում եւ Լոնդոնում։ And the side session at the UN Human Rights Council in Geneva. Ինչպես նաեւ ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի Ժնևում տեղի ունեցած հանդիպման կողմնակի երկրորդ այն միջոցառում տեղի ունեցավ։ The goal of all the activities was, or is, to bring the issue back onto the international radar. Նպատակը այս բոլոր գործողությունների հետևյալն էր եւ դեռ հետևյալն է։ Այս հարցը կրկին բերել միջազգային ուշադրության կիզակետ։ So why this matters? Ինչու է սա կարևոր։ In Armenia, one hears at the highest level
the case of Nagorno-Karabakh is closed. Հայաստանում բարձրագույն լսելի է հետևյալ հայտարարությունը. Լեռնային Ղարաբաղի գործը փակված է։ We see it differently. Մենք այլ կերպ ենք տեսնում իրականությունը։ As long as the displaced people have not returned to their homes, the case is not closed and cannot and must not be closed. Այնքանով որքանով որ տեղահանված անձիկ չեն վերադառնում իրենց տները եւ չեն կարողանում վերադառնալ, գործը փակված չէ եւ չպետք է փակված լինի։ The return of the displaced must be an integral part of a sustainable peace agreement. Տեղահանված անձանց վերադարձը պետք է կայուն խաղաղության համաձայնության անքակտելի մասը կազմի։ You know, in September 2023, the international community stated clearly that the great injustice, indeed even a crime, had occurred. 2023 թվականի սեպտեմբերին միջազգային համայնքը հստակորեն եւ պարզորոշ կերպով հայտարարեց, որ իսկապես անարդարություն եւ անգամ հանցագործություն է տեղի ունեցել։ And you know it, then came Gaza. Եվ գիտեք, այնուհետև տեղի ունեցավ Գազան։ A month later, and the media were from then on somewhere else. Եվ այնուհետև լրատվամիջոցները գնացին մի ուրիշ վայր։ And today we remind the international community of what it said in 2023. Այսօր մենք հիշեցնում ենք միջազգային համայնքին, ինչ ասացին նրանք 2023 թվականի սեպտեմբերին։ And we reminded that there is still a problem that needs to be solved. Հիշեցնում ենք նրանց, որ դեռ կա խնդիր, որը լուծված չէ։ So a personal note. Անձնական ցույց տվեք մեկնաբանություն։ Today we visited Archbishop Bagrat Kalstanyan Այսօր մենք այցելեցինք arczepiskopos Bagrat Kalstanyanին in prison and had a very moving and meaningful conversation. Ունեցանք բանտում շատ հուզիչ եւ իմաստալի հանդիպում։ On the issue of Nagorno-Karabakh, he told us something. Լեռնային Ղարաբաղի հարցի հետ կապված նա մեզ մի բան ասաց։ Continue. Շարունակեք։ And I promise you here and now. Եվ խոստանում եմ ձեզ, ահա այսօր այստեղ։ I and we will try to do what we can. Ես եւ մենք կփորձենք անել այն ամենը, ինչ կարող ենք։ The case is not closed yet. Գործը փակված չէ դեռ։ Thank you. Շնորհակալ եմ։ Thank you very much. Եվ հիմա արդեն թույլ խոսքը փոխանցել մեր վերջին խոսնակին։ Նա հանդիսանում է Շվեյցարիայի Գերմանիայի գրասենյակի ղեկավար ներկայացուցիչը Հայր Պիտեր Ֆուքս, կաթոլիկ քահանա, Շվեյցարիայի Գերմանիայի ղեկավար, նա կխոսի Հայ Եկեղեցու հետ էկումենիկ հարաբերությունների համերաշխության մասին, նաև գուցե փոխանցի նաև վերաբերմունքը Գերմանիայի քրիստոնեական արժեքների տրամաբանության ներքո։ Thank you very much. I'm very grateful that I can speak here because I'm really impressed by the role that the Armenian Apostolic Church is playing in safeguarding the Armenian identity, the identity of the nation. Շատ ուրախ եմ այսօր գտնվելու մեծապես երախտապարտ եմ։ Ոգեշնչված եմ այն դերով, որ հայրաքրական եկեղեցին կարողանում է կատարել պաշտպանելու եւ պահպանելու հայ ինքնությունը։ Christians in Germany have Իգական հանգանակը and he to the Armenian Patriarch to greet him. Եվ նա այցելեց հայրաքրական պատվի ողջույններ փոխանցելու։ And during this visit he expressed also his greetings and best wishes to Catholicos Karikin II, the Catholicos of all Armenians. Եվ այս այցի ընթացքում նա փոխանցեց իր ողջույնները ամենայն հայոց Գարեգի II կաթողիկոսին։ And the Pope, he underlined the ties of friendship between the Catholic Church and the Armenian Apostolic Church.
Եվ Պապը ներկայացրեց, ընդգծեց Հայ Եկեղեցու եւ Կաթողիկ եկեղեցու միջև ընկերական կապերը։ And I think it is really important to understand that these ties of friendship Կարծում եմ շատ կարևոր է հասկանալ, որ այս ընկերության կապերը so that these ties of friendship also include our solidarity with each other. Այս ընկերական կապերը խոսում են մեր համերաշխության մասին մեկս մյուսի հետ։ And that is the message that I bring from Germany, from the Christians in Germany. We want to stay in solidarity with the Armenian Apostolic Church. Այդ է այն ուղերձը, որ ես բերում եմ Գերմանիայից։ Գերմանիայի քրիստոնյաներից ասելու, որ մենք համերաշխությամբ սատարում եւ աջակցում ենք Հայ եկեղեցուն։ And we heard today, and that is the message that I will bring back to Germany, that this solidarity is more important than ever before. Եվ հենց այդ նույն ուղերձն եմ ինձ հետ տանելու Գերմանիան, որ առավել քան երբևէ համերաշխությունն է կարևոր։ Thank you very much. Շատ շնորհակալ եմ։ Հարգելի լրատվամիջոցներ, ունեք հարցեր, հաջում եմ ձեռք բարձրացրեք։ Ահա, գրեթե բոլորը ունեն։ Եկեք այս կողմից սկսենք, առաջին ձեռքը բարձրացրեց Սևակը։ Կներեք, կարելի է մի ճշտում անել հետո։ Եվ կխնդրեմ ծերիրագրողներ հարցը տողարտող, որ հասցնեն դրա հարց չի ճշտում ուղղակի։ Ասացիք փաստահավաք աշխատանք է կատարվել ներների։ Դա այն է, ինչ ներկայացրեց պարոն Իշխանյանը։ Մասներ, մի մասներ պարոն Իշխանյանը ներկայացրեց, բայց նաև շվեյցարացի խորհրդականն է իր աշխատանքը կատարել։ CSI-ն է իր առանձին փաստահավաք աշխատանքը կատարել։ Դեռ չեն։ Համեցեք Սևակ։ Sevak Agobian from Zartong, Armenian Daily of Lebanon. Thank you for your thorough interest and your this very well briefing. My question is beyond what you said today. It has to do with the authorities' latest attacks to make not happen the bishops meeting in Austria. They are after the 6 bishops who have to attend from Armenia in Austria, and they are being forbidden today to leave Armenia. Anything you have to say about this? I don't have a lot to say about it, but it definitely is not right that the bishop should be actually charged with, I believe it's obstructing justice, is that correct? Because they refused to cooperate with the government and the dismissal, defrocking of one of the bishops that has sided with the government against the Catholicos. So it is simply the latest in the escalation of the persecution of the church. You're also aware, of course, of the dissolution of the army chaplaincy. Գիտեք այս ամենի մասին, ինչպես նաև գիտեք, որ զինված ուժերում հոգևորականները եւս փոփոխություն է եղել իրենց աշխատանքային two most recent blows against the church. These are the two most recent blows against the church that are designed to create weakness and division and to render the church incapable of being a voice for the national interest. Սրանք ամենամեծ երկու հարվածներն են, որոնք հասցվել են եկեղեցում, որը արդյունքում եկեղեցին կդառնա անկարող ձայն լինելու ժողովրդի։ And while we speak about these individual cases like the latest escalations, we have to see the bigger picture. Մենք խոսում ենք անհատական դեպքերի մասին, վերջին սրացումների էսկալացիաների մասին, սակայն պետք է նաև ամբողջ պատկերը կարողանանք տեսնել։ The bigger picture is, of course, that Turkey and Azerbaijan they say so publicly, that the Armenian Apostolic Church and its Catholicos they're obstacles to peace. Մենք պետք է ամբողջ պատկերը տեսնենք եւ ամբողջ պատկերը հետեւյալն է, որ Թուրքիան եւ Ադրբեջանը ասում են բացահայտորեն, որ հայ առաքելական եկեղեցին խաղաղության խոչընդոտ է։
And it would seem that the policy of the Armenian government, rightly or wrongly, is to meet all of the conditions that are imposed on Armenia for peace by Azerbaijan and Turkey. Եվ կարող թվալ, որ Հայաստանի Հանրապետության կառավարության այս քաղաքականությունը լավ կամ վատ հետևյալն է, կատարելու ցանկացած պայման, որը կբերի խաղաղություն։ So as Bishop Bagrat said, Armenia is facing an existential threat today. Ինչպես Բագրատ Սրբազանն ասաց, Հայաստանը այսօր առերեսվում է գոյաբանական էքզիստենցիալ խնդրի առջև։ And these individual acts of oppression or persecution are part of this bigger, really civilizational struggle. Այս անհատական ճնշումների եւ հարածանքի դրսեւորումները ավելի մեծ քաղաքակրթության դեմ ուղղված պայքարի դրսեւորումներ են։ The fundamental question here is, will the Armenian Republic continue to be a state that serves the interests of the descendants of the survivors of the genocide, their offspring, and other victims of the violent aftershocks? The genocide was not the end of the oppression, of the violence against the Armenian nation. As we mentioned just a few years ago, we have the ethno-religious cleansing of Nagorno-Karabakh. Այստեղ հարց է ծագում, թե արդյոք Հայաստանի Հանրապետության պետությունը կշարունակի ծառայել ցեղասպանության վերապրողների, նրանց սերունդների եւ ոչ միայն դրանից հետո տեղի ունեցող բազմաթիվ բռնի վայրագությունների, որոնք պատերազմից հետո տեղի ունեցան եւ վերջերս հենց մի քանի տարի առաջ տեղի ունեցան էթնիկ զտման եւ կրոնական զտման արդյունքում, արդյոք կշարունակի ծառայել այս բոլոր զոհերի շահերից ելնելով։ So if this process does not come to an end, the logical conclusion is that Armenia will cease to be a national state and that it will be absorbed into what I call the Turkish-Azerbaijani condominium. Այս ամենի գործընթացը ավարտը հետևյալը կլինի դրանում բնականաբար, որ Հայաստանը կդադարի որպես ազգպետություն գոյություն ունենալուց եւ այն կկլանվի թուրքական ադրբեջանական այս միության արդյունքում։ And Archbishop Bagrat shared with us his own concern that the future of Armenia will be as a post-Christian state, Christian area, and that there will be competing anti-Christian ideologies. There will be, on the one hand, Islam, and then the current anti-Christian ideologies of the Europeans, fundamentally undermining the historic Christian tradition of the Armenian nation. Arkiեպիսկոպոս Բագրատը կիսվեց իր մտահոգություններով, ասելով, որ այս տարածքը հայկական քրիստոնեական տարածք մնալով հանդերձ խնդիր է ունենալու, բախվելու է հակաքրիստոնեական գաղափարախոսության դեմ, ինչպես նաև իսլամական գաղափարախոսության դեմ, եվրոպական գաղափարախոսության դեմ, որ այս ամենը թույլատնում են հայկական քրիստոնեական պատմությունն ու արժեքները։ So what appears to be simply a conflict between church and state, some pushing and shoving, political activity, not very nice. It's something much bigger. It reflects a civilizational conflict, and that's what I think all Armenians, all Christians outside, because we were bound together with you in faith, should be deeply concerned about. Ուստի այն ինչ թվում է, որ զուտ հագամարտության արդյունք է պետության եւ եկեղեցու միջեւ, զուտ քաղաքական դրսեւորումներ են, որոնք այնքան էլ գեղեցիկ չեն, իրականության մեջ հնարավոր է որ լինեն շատ ավելի մեծ քաղաքականության դեմ հագամարտություն, մեր գոյաբանական քաղաքականության դեմ, բոլոր հայերին, քրիստոնյաներին սա պետք է ուզի եւ սա մեզ եւս ուզում է, քանի որ մենք միմյանց հետ քրիստոնեական կապեր ունենք։ Շնորհակալություն, խնդրում եմ միկրոֆոնը բարձրախոսը փոխանցեք, ձեզ մտալից։ Մեկ էլ ասեք, խնդրում եմ ումա ուղղված հարցը։ Շնորհակալություն։ Դե ես չկանգնեմ գործընկերներից կխանգարեմ Հայք Նյուզ, Արփինե Բաղդասարյան, պարոն Էյբներին եմ հարցը ուղղված։ Վերջին 8 ամսվա ընթացքում մենք տեսնում ենք, թե ինչպես է Հայաստանի իշխանությունը արշավ սկսել հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ։ Dr. Eibner, my question is for you. During the last 8 months, we see how the Republic of Armenia has unleashed a campaign against the Holy Church, the Apostolic Armenian Church.
Անազատության մեջ են 4 սրբազաններ, այսինքն բարձրաստիճան հոգևորականներ, ինչպես նաև եկեղեցուն պաշտպանելու եւ աջակցելու համար կալանավորված է եկեղեցու վերջին ժամանակների մեծ բարերարներից Սամվել Կարապետյանը, որը այսօր քաղաքական հայտ է ներկայացրել եւ կուսակցություն հիմնել. 4 archbishops, high-ranking religious leaders are imprisoned, also for supporting and defending the church. As well as the greatest benefactor of the church, Samvel Karapetyan, is also imprisoned, who has established a party and is involved in politics recently. Ձեր կազմակերպության գործունեության ընթացքում երբևէ նման պրակտիկայի հանդիպել եք, ինչպես կմեկնաբանեք, շնորհակալ եմ. Have you ever eyewitnessed such practice during the professional experience of your organization? Could you please comment on this? Well, yes, I have witnessed such things, especially in the when I was much younger than I am today, 35 years ago, 40 years ago, when I was dealing with religious liberty in the communist world, in the Warsaw Pact, in the Soviet system. Այո, ակնհայտ եղել եմ այսպիսի իրավիճակի, երբ շատ ավելի երիտասարդների քան այսօր, 35-ից 40 տարի առաջ, խորհրդային սովետական ժամանակաշրջաններում, երբ այնտեղ պայքարում էին կրոնական ազատության համար. And we have seen then anti-church, in that case communist powers, wanting to control the church and using the same kind of tactics that we see used today against the Armenian Apostolic Church. Տեսնում ենք նույն ուժերը, նմանատիպ պայքար էին մղում, ներեցեք ոչ թե նույն ուժերը, այլ հակաքրիստոնեական խորհրդային ուժեր, որոնք նման պայքար էին մղում եկեղեցու դեմ, փորձելով կառավարել այն նման մարտավարություն կիրառելով. Bishops and priests put into prison, in some cases executed. Քահանաներ եւ էպիսկոպոսներ շատ հաճախ ազատազրկվում էին եւ երբեմն սպանվում. The state sponsorship of so-called peace priests who are willing to cooperate with the government for peace, to take the place of those who are imprisoned or rendered incapable of functioning, fulfilling their episcopal roles. Պետության կողմից հովանավորող այսպես կոչված խաղաղության քահանաներ հասկացությունը կար, դա էր փոխարինում էին այն քահանաներին, ովքեր չէին ցանկանում համագործակցել պետության հետ, այն քահանաներով, ովքեր համագործակցում էին պետության հետ. And all Armenians should be aware that something very similar was happening here in Armenia in the 1920s. Եվ բոլոր հայեր պետք է տեղյակ լինեն, որ 1920-ականներին շատ նման մի բան էր տեղի ունենում այստեղ Հայաստանում. The Bolsheviks raised up a so-called free church movement. Բոլշևիկները բարձրացրեցին այսպես կոչված ազատ եկեղեցու շարժումը. To bring about peace and cooperation between the state and the church. Որպեսզի եկեղեցու եւ պետության միջև խաղաղություն եւ համագործակցություն հաստատեն. They imprisoned clergy and confiscated property, but they financially supported the so-called free church movement. Նրանք ազատազրկում էին հոգևորականներին քրեականությանը, արգրավում իրենց ունեցվածքը եւ միևնույն ժամանակ ֆինանսավորում էին այն հոգևորականությանը, ովքեր համագործակցում էին իրենց հետ ազատ խաղաղության լոզունգի ներքո. And it's very interesting to know what happened to that free church movement here in Armenia. Ազատ եկեղեցու լոզունգի ներքո. Եվ շատ հետաքրքիր է հասկանալ, թե ինչ տեղի ունեցավ այդ ազատ եկեղեցու գաղափարախոսության ներքո Հայաստանում. Those that were raised up to so-called reform and to bring about church renewal ended up ceasing to be useful for the authorities. Այն ամենը, ովքեր կարծես բարեկարգման, բարենորոգումների, ռեֆորմների մաս էին կազմում եւ ուզում էին եկեղեցուն բարեկարգում բերել, դրանք պետության համար այլևս դադարեցին օգտակար լինելուց. And by the 1930s they were cast aside as useless and persecuted themselves. Եվ 1930-ականներին մի կողմ դեն նետվեցին, քանի որ այլևս օգտակար չէին, հենց իրենք հալածանքի ձող դառնան. It's important to remember this history as we now encounter a new so-called reform movement that stands in opposition to the Catholicos and the legitimate authorities of the church. Կարևոր է հիշել պատմությունը այս բանին, երբ այս բարեկարգման շարժումն է տեղի ունենում ի հակադրություն կաթողիկոսին եւ եկեղեցուն. Ներողություն մի հստակեցում անեմ, Սամվել Կարապետյանի մեղադրանքից որևէ տեղեկություն ունեն, ինչպես կդատեն դա? Just one clarification, do you have any news about the accusations that are allegedly presented against Samvel Karapetyan? Whether they're legitimate or not. Any information that you have, հարցնում կարծում օրինավորել մեղադրանքները թե ոչ?
հարցնում եմ արդյոք դա որակում են որպես քաղաքական հետապնդում ծանոթ են այդ Do մեղադրանքին։ you know Ճիշտ the են համարում, որ allegations? Do you think it's political imprisonment? Do you think it is justly done? What information do you have on Well, it? you know, he's definitely a political prisoner as we see it, Մեր տեսնելով միանշանակ խաղաբաններ կել է and that he is imprisoned because of his support for the church. եւ նա բանտարկված է եկեղեցու սատարելու համար։ He stood in solidarity with the Catholicos, Նա կաթողիկոսին հենակից է։ and he also, of course, is a major financial patron of the church. Եվ մեծ ֆինանսական հովանավոր է եկեղեցուն։ And these are exactly the kind of people that the Bolsheviks used to target and would Yes, I nationalize understand. their businesses. Հենց այս տեսակ մարդկանց էր, որ մարդկանց էին բոլշևիկները թիրախավորում եւ նրանց ունեցվածքը ազգայնացնում պետական դարձնում։ So we see not only imprisonment, but also the nationalization of private property and the businesses of those that are not cooperating with the authorities. Այստեղ մենք ոչ միայն ազատազրկում ենք դիտարկում, այլև մասնավոր բիզնեսների պետականացում։ Եթե թույլ կտաք մի այդ կողմից մեկ հարց, հետո վերադառնամ նոր դեպի ձեզ։ Շնորհակալություն, նշեցիք, որ հացիզնեսների չէ՞ թողնաճում։ Նշեցիք, որ փաստահավաք աշխատանք է իրականացվել։ Արդյոք փաստահավաք աշխատանքի շրջանակներում պարոնայք հանդիպել են նաև 10 եպիսկոպոսներին ու արդեն 9, որտեղ մեկը կարգավիճ է վարչապետ, եւ 10 եպիսկոպոսների եւ նաև վարչապետի հետ, որտեղ քանի որ քրիստոնյաների միավորող կառույց է, եպիսկոպոսները բնականաբար որպես քրիստոնյա են ներկայանում եւ Հայաստանի վարչապետը նույնպես պնդում է բարբերաբար, որ ինքը որպես շատ ջերմեռան հավատացյալ է լծվել այս գործին, այսինքն պարոնայք արդյոք այդ փաստավակ աշխատանքի շրջանակներում հանդիպել են վարչապետի եւ 10 եպիսկոպոսների։ Եթե չեն հանդիպել, որքանով է այդ փաստավակ աշխատանքը օբյեկտիվ, եթե չեն։ During your fact-finding mission, I would like to know if you have met with the 10 bishops, now already 9 because one of them was dismissed, and whether you have met with the Prime Minister or not. Because this organization is a Christian organization which unites believers, and the Prime Minister also states that he's a believer, a fervent believer. Thus, during the fact-finding mission, have you met with the 10 bishops and the Prime Ministers? If no, how objective can your impressions be without having met all the parties? We, of course, have not met with all 10 of the bishops that have come out in opposition with the Catholicos. Անշուշտ մենք չենք հանդիպել այն 10 հոգևորականների հետ, ովքեր կաթողիկոսի թեմ են դուրս եկել։ We did meet in November, as I said, this is a follow-up mission with the Archbishop of Artsakh. Մենք նոյեմբերին Արցախի arczepiskopոսի հետ ենք հանդիպել։ And while we did not have a personal interview with the Prime Minister, we were part of the prayer breakfast in November and heard his message. Թեև մենք անձնական հարցազրույց չենք ունեցել վարչապետի հետ, սակայն նոյեմբերին աղոթք նախաճաշին մասնակցում էինք, որտեղ լսեցինք նրա ուղերձը։ And those that are a part of his government who shared their own message. So we hear those who stand with the Prime Minister. Եվ նաև լսեցինք իր կառավարության այլ անդամների ուղերձները, նրանք ովքեր սատարում են իրենց։ And we also do our own research that is not simply interviewing people, but we read their speeches. You know, if we know something about the real Armenia and its ideology, we read the publications that are official publications, official statements, and we, of course, read and know what those who have a different opinion have to say. So we do well-rounded research. Մենք լսեցինք վարչապետին եւ այլոց, հետազոտություններ ենք ինքներս կատարում, նրանց ելույթներն ենք ուսումնասիրում, հասկանալու համար թե իրական հայկական գաղափարախոսությունը որն է։ Մենք կարդում ենք այն ամեն ինչը հրապարակված է, պաշտոնական հայտարարություններն ենք դիտարկում եւ այսպեսով գիտենք թե ովքեր տարբեր այլ կարծիք ունեն։ So it is possible to be very objective and hear all sides of the argument. It is possible. It is possible. Ուստի հնարավոր է լինել օբյեկտիվ, լսելով բոլոր կողմերին։ And we do it. Եվ մենք անում ենք դա։
ունեցեք, խնդրում եմ Ալիս ջան, միկրոֆոն։ Հա, ուղղակի ներկայացեք ԶԼՄ-ն եւ ում եք հարցը ուղղում։ Հա, բայց սևը զարթոնք մեդիա, չէ՞։ Հա, սևակը զարթոնք մեդիայից, այո, եւ Իսկ Արցախ դու դուք լրացուցիչ հարց եք ուզում տալ։ Նշվել ուղղակի այդ ժամանակ այդ եպիսկոպոսը խոսել է բարեկարգման անհրաժեշտությունից։ When you spoke with the նշեց, որ հանդիպել է Archbishop of Diocese of Artsakh, did you speak about the church reforms? Because you mentioned. մի ամիս հետո ինքը միացավ բարենորոգման շարժմանը։ Because exactly 1 month after that, he joined the church reform agenda. Yes, actually, it was just a few days after we met with him, and he said nothing in opposition to the Catholicos. He did mention very clearly that the Karabakh issue is not closed. Այո, մեր հանդիպումից մի քանի օր անց էր, իդեպ նա ոչ մի կերպ որևէ կերպ դեմ չարտահայտվեց կաթողիկոսին, իդեպ նա ասաց, որ Ղարաբաղի հարցը փակված So չէ։ take note of that. The Karabakh issue is not closed. Նշում կատարեք, Ղարաբաղի հարցը That's from the փակված չէ։ Archbishop of Artsakh just a few days before he signed his Դա Արցախի arczepiskopos-ի ասացներ իր փաստաթղթը ստորագրելուց մի քանի օր առաջ։ Շատ ենք լսել նրանից այդ նախադասությունը։ We have heard that statement from him numerous times. Good. Բարի Այսօր է Մանյա Պողոսյան հարցս Էրիկ Վոնտոբելին է ուղղված։ Դուք նշեցիք, որ դուք խոսեցիք արցախցիների խնդրից, նշեցիք, որ Հայաստանում Արցախի հարցը համարվում է փակված, բայց ձեր խոսքում նշեցիք, որ դուք այլ իրականություն եք տեսնում, ինչպես եք պատկերացնում Արցախի վերադարձը, ձեր տեսլականը խնդրում եմ ներկայացնել, որովհետև հայաստանյան իշխանությունները ասում են, որ այս պահին իրատեսական չեն արցախցիների վերադարձը եւ ընդհանուր առմամբ դուք միջազգային հարթակներում արցախցիների վերադարձի հարցը բարձրաձայնում եք թե ոչ եւ արդյոք նաեւ նախատեսվում է անազատության մեջ գտնվող մյուս 3 arczepiskoposներին այցելել թե ոչ։ You mentioned about the Artsakh issue and that you said that even though it is said in Armenia that the issue is closed, the Nagorno-Karabakh issue, you believe it is not closed. We'd like to hear about your reality. How is it that you see that it is not closed? What is your vision about this? The Republic of Armenian government, they believe that the return of the displaced persons is not realistic. We would like to know how do you speak about this on international platforms, and how do you see the return of the displaced persons? And my next question is about the imprisoned other bishops. Will you be visiting the other archbishops and bishops who are imprisoned? This is my next question. Thank you for the question. I mean, when I mentioned 2023 in September when that happened there in Artsakh. It was clear, very clear for the whole world that this is not justice, it is not okay what happened, and they must have the right to return. The whole world said that. Շատ հստակ էր, աշխարհի համար պարզից էր պարզ էր, որ այն ինչ տեղի ունեցել, արդար չէր, ճիշտ չէր, եւ որ մարդիկ պետք է ունենան հետ վերադառնալու իրավունք, վերադարձի իրավունք։ And it's also clear that it is a fraud to human rights, to all these things which are regulated somewhere, and it's wrong. And I mean now. And now, if 2.5 years later or 3 years later, one person here says it's closed. This doesn't change the fact of what happened and that it was not correct and that it is a fraud, that it was even criminal. So I think Սա չի փոխում իրականությունը, սա բոլորովին չի նշանակում, որ սա կարող է փոխել փաստերը, չի կարող փոխել իրականացված եղածը, այն, որ այն սխալ է եւ անգամ քրեական է. Ask the displaced. Ask them
if they think that the case is closed. I mean, Տեղանված անձանց հարցրեք։ Արդյոք նրանք կարծում են, որ գործը փակված է։ it's a rhetorical question. They will say, of course not. They want to return. They have their churches there, they have their schools there, they have the cemeteries there, and as I understood, the cemeteries are very important for these people, so you can't just tell them, oh, listen, sorry, the case is closed. No. Նրանք սա հրետորական հարց է։ Ոչ, նրանք կասեն գործը փակված չէ բոլորովին։ Նրանք ուզում են վերադառնալ։ Նրանց եկեղեցիներն են այնտեղ, նրանց դպրոցներն են այնտեղ, գերեզմանոցներն են այնտեղ, եւ հասկանում են, որ այս ժողովրդի համար շատ կարեւոր են իրենց համար իրենց գերեզմանատները։ Ուստի պարզապես ասել, որ փակված է, ոչ, չի կարող այդպես լինել։ And that's why we have our Swiss Peace Initiative for Nagorno-Karabakh committee, and as long as we are sure, or we believe that this thing is not closed, we will fight for it. And we primarily we listen to the people who are displaced. This is the thing where we measure our actions. Սա է պատճառը, որում մենք ունենք Լեռնային Ղարաբաղի համար շվեյցարական խաղաղության հանձնաժողովը։ Այնքանով, որքանով որ մենք վստահ ենք եւ հավատում ենք, որ գործը փակված չէ, մենք կպայքարենք դրա համար։ Մենք լսում ենք տեղահանված անձանց եւ նրանց ասածն է, որ մեզ առաջ տանելու շարժարիք է հանդիսանում։ I mean, I come from a democratic country, and there we don't have somebody saying something is like that and that. Then we ask the people, what do you think? And here it would be good to ask the direct involved and ask them, listen, is for you the case closed? You don't want to return, okay? And if all of them say, oh, it's okay, we can close the case, then we will stop to be active. Ես գալիս եմ ժողովրդավար երկրից, այնտեղ ինչ-որ մեկը չի ասում այսպես պետք է լինի կամ այնպես, այնտեղ հարցնում ենք ժողովրդին և այն ժողովրդին, ովքեր ներգրավված են, ինչ եք կարծում, ձեզ համար գործը փակված է, եթե չեք ուզում վերադառնալ, բարի, եթե չկա այդ բարագայում, կփակենք հարցը։ Just wanted to say something very simple. Ուզում եմ մեկ շատ պարզ մի բան ասել։ And that is, human rights are never closed. Մարդու իրավունքները երբեք չեն փակվում։ If the fundamental human rights of the people of Nagorno-Karabakh can be closed today, Եթե Լեռնային Ղարաբաղի ժողովրդի հիմնարար իրավունքները կարող են փակվել այսօր, your human rights can be closed tomorrow. Ձեր մարդու իրավունքները կարող են փակվել վաղը and closed by the state. եւ կարող են փակվել պետության կողմից։ I want to add something else. If now you say the case is closed, we don't care anymore. Okay, we have to look into the future and Nagorno-Karabakh. Okay, we forget that. Եթե դուք այսօր ասեք, որ այո, գործը փակված է, դա մեզ այլևս շատ չի հուզում, մենք ուզում ենք առաջ նայել, this would be a very, very, very bad signal, for example, in direction of Azerbaijan. Սա Ադրբեջանի ուղղությամբ շատ եւ շատ վատ ազդակ կլինի։ You know what will happen next? Գիտեք հաջորդ ինչ տեղի կունենա։ Let's say, oh, we can do such things. Nothing happens. There is a little bit noise, and then somewhere the case is closed. Let's take Megri in the south. Նրանք ասեն, դե ինչ, մենք կարող ենք ինչ ուզում ենք անել, ոչ մի բան էլ տեղի չունենում։ The Sanghisur corridor. Մի քիչ մուկ բարձրացրեցին, բայց կարծես ոչինչ չի լինում։ Կարող ենք հիմա Մեղրին անցնել, Զանգեզուրի միջանցքին, հարավին։ And I tell you something else. Եվ ասեմ ձեզ մեկ բան եւս։ If this continues like that, then in 50 years Armenia as a nation will not exist anymore. Եթե սա այսպես շարունակվի, 50 տարի անց Հայաստանը որպես ազգ գոյություն չի ունենա։ I don't know if I have asked enough, if I have answered enough. Չգիտեմ արդյոք բավարար պատասխանեցի ձեր հարցին։ Archbishops, are you going to be visiting the archbishops? We have other bishops in prison. Yeah, we have been today at one place now, and we have to go back to Switzerland and do our work there also. Maybe this is something we can do at another. Այսօր մեկին այցելեցինք, բայց մենք պետք է վերադառնանք Շվեյցարիա մեր գործերին, ուսանք մի ուրիշ առաքով միգուցե կարելի է դա անել։ Yes, it's not a straightforward matter to visit those who are imprisoned. Այդքան էլ ուղիղ
մի հեշտ ճանապարհ չէ գնալ եւ այցելելը։ So it took a lot of time and preparation. Շատ ժամանակ եւ պատասխանատվություն էր հարկավոր։ And we're grateful to Archbishop Bagrat's lawyers, his legal team, for Մենք creating the շնորհակալ conditions. ենք And we're great- Բագրատի իրավապաշտպաններին իրենց ամբողջ թիմին նպաստելու համար այս հանդիպման իրականացմանը։ And we're grateful to the Ministry of Justice for facilitating the visit, for processing all of the documentation correctly, and to the prison guards for being courteous and respectful. Մենք շնորհակալ ենք նաև արտարդատության նախարարությանը, որ կազմակերպեցին բոլոր փաստաթղթավորումը հավուր պատշաճի, ինչպես նաև բանդապահներին ենք շնորհակալ, որոնք ամենայն հարգանքով են վարվում իրենց հետ։ But we will, on future visits, make every effort to visit others who are imprisoned. Բայց մեր ապագա այցերի ընթացքում ամեն ջանք գործադրենք այցելելու նաև այլոց ովքեր բանդարկված են։ And we will encourage others to do so. Եվ կքաջալերենք ուրիշներին, որ եւս այդպես վարվեն։ Western embassies should be visiting the prisoners. Պետք է արևմտյան դեսպանությունները նրանք եւս այցելեն բանդարկաններին։ As far as we know, they have not been doing so, apart from the Canadians, because of the citizenship of Archbishop Bagrat. Որքանով գիտենք, այդ մյուս դեսպանները դեսպանություններից այցելուներ չեն եղել բացառությամբ կանադական դեսպանատանը, քանի որ գիտենք, որ arczepiskopos Bagrata կանադայի քաղաքացի է։ We want to encourage all of those in the religious freedom, international religious freedom, to visit the prisoners. Քաջալերում ենք բոլորին, ովքեր զբաղվում են կրոնական ազատությամբ եւ միջազգային կրոնական ազատությամբ զբաղվող կազմակերպություններին այցելելու բանդարկյաններին։ So while time doesn't allow us to do more on this particular visit, we will continue to make every effort to show our solidarity with those imprisoned in prison. Թեև ժամանակը ցույց չի տալիս այս այցելության ընթացքում դա անել, բայց ամեն ջանք կթափենք ցույց տալու համար մեր համերաշխությունը հավելյալ այցերի ընթացքում։ Tomorrow I will go to the Swiss embassy. Վաղը ես գնալու եմ Շվեյցարիայի դեսպանություն։ And I will remind them that the Federal Council is mandated to implement the motion. That means to make every effort that such a roundtable can take place. Եվ նրանց հիշեցնելու եմ, որ Դաշնային խորհուրդը խնդրագրով արդեն ունի մանդատը հանձնարարված ամեն ջանք ներդնելու, որ այդ կլոր սեղանը կազմակերպվի։ And I could also propose that they go and have a visit Եվ կարող եմ նաև այցելել, որ գնան in եւ the jail. Yeah? կարող եմ առաջարկել, որ բանդի այցելություն եւս կատարեն։ Regarding international platforms, what we are doing there, what I'm saying there, I say exactly what I say here. And you know, in Washington, in Berlin, in London, we told that the people there, we met parliamentarians, and they listened carefully, and they said, oh yeah, we should do something, yeah, you're right. And so. Միջազգային հարթակներում ինչ եմ անում հենց այն ինչ անում եմ այստեղ Վաշինգտոնում, Բերլինում, Լոնդոնում նրանց ասում ենք, նրանց հետ խոսում ենք, հանդիպում ենք պատգամավորների, խորհրդարանականների հետ, նրանք լսում են ամենայն ուշադրությամբ, ասում են այո, պետք է ինչ-որ մի բան անել։ I consider the whole thing, what I'm doing here, as a long distance run. Այն ամեն ինչ այստեղ ես անում եմ, դա երկար մրցավազքի է նման։ It's not only a thing of 10 or 20 seconds. 10-20 վայրկյան տևող սպրինտ վազքի նման մի բան չէ։ We try hard and stay and try hard, and we will tell everywhere the same. And I hope and pray that one day there comes, there is so much on the international radar regarding this topic that something will happen. Կջանանք, կանք կառնենք նորից, կջանանք ու կանք կառնենք։ Կանենք ամեն ինչը, կասենք նույնը, եւ ես աղոթում եմ, որ մեկ օր միջազգային թիրախի կիզակետի ուշադրության կենտրոնում այս ամենը գլուխ կբարձրացնի։ And remember what the Archbishop said today regarding Nagorno-Karabakh. What did he say? Հիշեք arczepiskopos ինչ ասաց այսօր Լեռնային Ղարաբաղի հետ կապված։ He said continue. Ասաց շարունակեք։ So I think he thinks that the case is not closed, so it's not only me saying this, but he also said that. Նա եւս կարծում եմ, որ գործը փակված չէ, նա ինքն է ասում շարունակեք։ Եվս մեկ հարց այս կողմից։ Զալմա եւ ումեղված հարցը։ Հաջողություններ Զգայ Խաչատրյան, հարցը ուղղում են պարոն Հայք Նյուզին եւ Վոնտոբելին։
Տեսեք, նախկին իշխանությունների ժամանակ մենք Հայաստանում ունեինք իրավիճակ, երբ օրինակ Եվրամիության դեսպանը գնում եւ մասնակցում էր դատական նիստերին, ուզում էր անձամբ ներկա լինել այդ նիստերին։ Այսօր ինչու որևէ օտարերկրյա դեսպանություն չի գնում եւ քաղբանտարկյալների վերաբերյալ այդ նիստերին չի մասնակցում։ Previously, during the former authorities in Armenia, we had the following situation. The EU ambassador or other representatives of embassies, they themselves would go to the proceedings and participate personally. Why aren't there any members from the embassies or the EU participating in the proceedings currently? Եվ մեկ հարցեր ունեմ, գուցե հնչեցնեմ նոր։ The second question. Դուք մի շարք խնդիրներ եք արձանագրել Հայաստանում կապված մարդու իրավունքների, կրոնական ազատության հետ կապված։ Հիմա դուք ինչ մեսիջով եք վերադառնալու ձեր երկրներում եւ առհասարակ միջազգային տարբեր կառույցներում ինչ անելիքներ ունեք, որպեսզի այս ամենը հանդիպեցվի։ Շնորհակալություն։ You recorded that you have registered a number of issues regarding human rights and religious freedoms. What is the message that you are taking back to your country? And also on international platforms, what actions are needed to be done in order to address these issues? Okay, with regard to the first question, one has to ask and should ask the Western embassies. I can't answer for them, but I imagine that they behave differently this time because they believe in Azerbaijan and Turkey's peace vision for the region. That's my assumption, but really one has to ask them, and journalists should be asking them. Առաջին հարցի հետ կապված, կարծում եմ ճիշտ կլինի հենց արևմտյան երկրների ներկայացուցիչ դեսպանություններին հարցնեք։ Սակայն կարող եմ պատկերացնել, որ նրանց վարկագիծը այս անգամ տարբեր է, քանի որ նրանք հավանաբար կիսում են Ադրբեջանի եւ Թուրքիայի խաղաղության տեսլականը, սա իմ եզրակացությունն է։ Կարծում եմ, որ ճիշտ կլինի իրենց հարցնեք եւ ճիշտ կլինի, որ իրենց հենց հարցնեք։ So please ask them, don't rely on my speculation. Խնդրում եմ իմ շարժումների վրա մի հիմնվեք եւ նրանց անձամբ հարցրեք։ And then what are we going to ask for the international community when we leave here? Well, the message is not really our message. We try to speak for those who are persecuted. And so we will convey the requests and the messages, say, of Archbishop Bagrat. To make it clear to the President of Azerbaijan and the Prime Minister of Armenia that the US will not accept the persecution of the Apostolic Church as the price of peace. That the prisoners in both Baku and in Yerevan should be released. And that the Armenian Apostolic Church, the mother see of Holy Echmadzin, should become a dialogue partner in the peace process. It's not unusual for Western governments, in fact it becomes fashionable, for them to want to include so-called civil society in peace processes. So instead of marginalizing the Armenian Apostolic Church, it should become a dialogue partner. Sevak, ևս մեկ հարց. I'm sorry. I thank you, sir, for your insistence regarding the statement of the Karabakh or Artsakh case is not closed. I come from Middle East. I come from Lebanon. My ancestors left Cilicia in 1915 and reached to Lebanon after passing from the Syrian deserts to Jordan to reach Lebanon. My father was born there. I was born there. I should have been born in Cilicia. Now,
back then we were Christians and the whole Europe was Christian. Swiss and many other European countries were also democratic. Okay? Why my son will have his children as well in the diaspora or here? And why that case was not followed up, and what guarantees that Artsakh people's children here will be born here and they will never be born again in Artsakh? Well, there are no guarantees that this history will not repeat itself for those that have been displaced from Artsakh. That's our concern, that there is a historic process. Մենք չենք կարող որևէ կերպ երաշխավորել, որ պատմությունը չի կրկնվի, որևէ երաշխիք չկա արցախցիների համար, որ նույնը չի կրկնվի։ Դա մեր մտահոգությունն է։ We see the ethnic religious cleansing of Karabakh as part of a historical process of genocide. Մենք համարում ենք Արցախի էթնիկ կրոնական զտումը ավելի մեծ պատմական ցեղասպան գործունեության մի բաղադրիչ։ And what happened between 1915 and 1918 was just the high point of a process of genocide that actually started beforehand. 15-ից 18 թվականների տեղի ունեցած ցեղասպանությունը ընդհանրապես գագաթնակետ էր, մի ավելի մեծ ընդհանրացակ ցեղասպան գործունեության, որը սկսել էր շատ ավելի վաղ, քան այդ թվականներին։ And if one looks at the behavior of Turkey and Azerbaijan historically, you can see that they do not accept Armenian political agency. Եվ եթե մենք դիտարկենք Հայաստանի եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի պատմական դիրքորոշումը Հայաստանի հետ կապված, նրանք որևէ կերպ չեն ընդունում հայկական քաղաքականությունը, իրենց դերը, իրենց կարողությունները, բոլորովին։ An Armenian national state, independent state, represents political agency. Իսկ երբ Հայաստանը ունի պետականություն, դա արդեն իսկ իրենց համար քաղաքական հակառակող ուժ է։ So all we can do is to continue our work to speak to people in Armenia, to try to encourage the national spirit here, and try to do our advocacy work abroad. We can provide no guarantees, but what we do know for sure is that if we don't do our part, history will for sure repeat itself. Այն ամեն ինչ մենք կարող ենք անել դա շարունակել մեր աշխատանքը, խոսել այստեղ Հայաստանում հայերի հետ քաջալերելու ազգային ոգու ամուր եւ անկոտրում լինելը, անել մեր շահերի պաշտպանությունը, որովհետեւ տեսակ երաշխիքներ չկան, բայց միակ երաշխիք կա այն է, որ եթե պատմությունից դասեր չկաղենք, պատմությունը կկրկնվի ինքն իրեն։ I have a remark. You said, okay, you're fighting, and so yeah, that's true, and I like to do that because I somehow I know that I have to do that. Ես ունեմ մեկ դիտարկում, դուք ասացիք, որ դուք այո պայքարում եք եւ պայքարում։ Ես էլ եմ սիրում այդպես անել, երբ գիտեմ ինչի համար եւ երբ։ But I have one wish. Բայց ես մեկ ցանկություն ունեմ։ Help us. I mean, we are in Switzerland. Օգնեք մեզ։ You are here. Շվեյցարիայում ենք, դուք այստեղ եք։ Help us. Stand together. Օգնեք մեզ, միասին կանգուն լինենք։ Have one voice. Մեկ ձայն ունենալ։ Unify. Մեկ տեղել։ And then we will be able to achieve a goal. Այնուհետև կկարողանանք նպատակին հասնել։ You know, if you are split up Եթե բաժանված լինեք in that and that and that, and you այս fight each other, եւ այն մասի եւ եթե իրար դեմ եք պայքարում, then I see black. ապա ես արդեն But try տեսնել չեմ կարողանում։ to find yourself as brothers and sisters again, and then as a community, a strong community, and then help fight, and then it will go. It will. Փորձեք մեկը մյուսին որպես քույր եղբայր ընդունել եւ այդպիսով ավելի ամուր համայնք կլինեք եւ կկարողանաք պայքարել։ Եվ վերջին հարցը։ Հայ երևի։ Լավ, ուղղակի մեր շվեյցարացի ներկայացուցիչը արդեն պիտի գնա մեկ այլ հարցազրույցի։ Դրա համար գուցե թույլ տանք, որ ինքը հեռանա։ No, I just say where we go is just. Okay, ուրեմն խնդրում եմ ներկայացեք, որ զանմանե եւ հարցը, իսկ հետո եւս մեկ հարց ձեր կողմից։ Եվս մեկ խնդրանք
խնդրում եմ անմիջապես միջոցառումից հետո չլքեք, որովհետև դες խնդրելու ենք ընդհանրապես ստորագրել այն թերթիկը, որը լրացվում է, թե որ մեդիանը ներկա եղել, լավ։ Հյուզայեմ Էլեն Մուշեղեն, ամիսներ շարունակ եկեղեցու նկատմամբ իրականացած բռնաճնշումներից հետո Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին հայտարարեց, որ եպիսկոպոսած ժողովը Հայաստանից դուրս Ավստրիայում տեղի կունենա, դրան հաջորդեց իշխանությունների կողմից եկեղեցու նկատմամբ բռնաճնշումների նոր ալիքը, 6 եպիսկոպոսներ եւ 1 քահանայի մեղադրանք առաջադրվեց եւ որպես խափանման միջոց ընտրվեց չբացակայելու արգելքը, ինչպես կգնահատեք իշխանությունների այս քայլը շնորհակալություն։ Գասեք հարցում եք ողում։ Տարբերություն չկա ով։ Նախագահի։ During the last couple of months, the church has been oppressed, and the state has oppressed the Apostolic Holy Church of Armenia. And we have noticed that new oppressions have occurred over and over again, 6 archbishops and one priest as well. And the meeting for the bishops has occurred and is organized in Austria as opposed to where it was. And now we have the challenge that the bishops and archbishops cannot leave the country. So how would you express the situation? How would you comment on that? Well, you have just expressed the situation. That's the reality that we have to face. But it's really up to the church has to find its own way to deal with the fact that perhaps it might not be able to have the Episcopal conference. That's something that we cannot organize for the church. Կարծում ենք, որ եկեղեցին հավանաբար պետք է ինչ-որ եղանակ գտնի, միայն իրենք իդեպ կարող են, իսկապես միգուցե չստացվի եպիսկոպոսական ժողովը կազմակերպել, բայց իրենք պետք է ինչ-որ մի լուծում կարողանան գտնել։ We can speak to the reality, which seems to be that the government is trying to make it impossible for there to be a legitimate meeting of the bishops in Austria. Իրականությունից որ տեսնում ենք թվում է, որ կառավարությունը կարծես փորձում է անհնարին դարձնել եպիսկոպոսական այս հանդիպումը Ավստրիայում։ Կան հարցեր։ Ճշտում։ Ասացիք, որ Վաշինգտոնում վերաժողովն է համագործական ազատության, որևէ հայտարարություն սպասվում է այդտեղից ձեր ներկայացրած իրադրության հետ կապված, այսինքն Ավազան եք հնչեցնում, դեր նոյեմբերին եք ասել, որևէ հայտարարություն սպասվում է։ Մենք իրենք հայտարարություն ուղղակի Վաշինգտոն, չէ Վաշինգտոնից համաժողովն ենք ասացիք բնակչության։ Այդտեղից, որտեղ մենք տեսնում ենք, որ քրիստոնեական կառույցներն էլ առանձնապես ակտիվ չեն հայտարարությունների առումով, գիտենք եկեղեցիների համաշխարհային խորհրդի մի հայտարարության մասին, բայց ձեր ներկայացրած իրավիճակը եւ արձագանքը քրիստոնեական հանրության կամ եվրոպական երկրների կարծես թե համարժեք չի։ Որևէ հայտարարության սպասենք, թե ոչ։ You mentioned that there is the summit occurring in Washington right now, and that various international organizations, Christian organizations are there. We would like to know whether can we expect a statement, a response, a reaction from the summit. It seems that the concerns that you raised is not receiving an appropriate, proportionate response by the Christian community around the world. We know that there was one statement by the International Church Councils, but others we have not noticed. Can we expect to hear anything from the Washington Summit or other organizations? Well, you have to put that question to the summit. Have nothing to do with the summit and the organization of it, so please put the question to them. However, another institution that has enormous weight and is very respectable in the international community, the World Council of Churches, has addressed this issue. And many other members of individual member churches, Swiss Council of Churches, the Danish Council of Churches, there are others that address this issue. Danish. She did mention the World Council of Churches. I misinterpreted, I said International Council of Churches. Okay, well the World Council of Churches has already addressed the issue. Կարծում եմ, որ առաջնահերթ կարելի է այդ հարցը դահաժողովին, ես չեմ կարող պատասխանել, այդուհանդերձ կան այլ ծանրակշիռ կառույցներ, որպեսզի աշխարհի եկեղեցիների խորհուրդը, որը ես ճշտեցի, որ դուք
The World Council of Churches just actually a week ago or so, published the full proceedings of the historical heritage conference in Bern. It was already referred to as the start of this onslaught against the church, and it will include, I'm sure I haven't seen it, but I'm sure it should include the speech of the Catholicos, Hayq II. Այս կառույցի կողմից պատմական ժառանգության մի հայտարարությամբ հանդես եկան Բեռնում, որտեղ այս բարեկների մասին խոսվեց, եւ կարծում եմ հուսամ, որ հաջորդիվ նաեւ կաթողիկոսի ելույթը եւս այնտեղ տեղ կգտնի։ We must go. Շնորհակալ եմ բոլորին հարցերի համար, ցավոք մեր խոսնակները արդեն պետք է գնան։ Խնդրանք դուրս գալիս, չմոռանաք խնդրում եմ ստորագրել մեդիա ցանկը, որպեսզի կարողանան կազմակերպիչները տեսնել ներկաների անվանումները։ Շնորհակալ եմ բոլորին, շնորհակալ եմ բոլոր հետևորդներին, այսքանով ավարտում ենք միջոցառումը։ English.